Մեծար գու պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք ձեզ եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ 44 օրյա պատերազմի հաջորդ հատշրջանում մեր օրակարգը էականորեն փոխվել է եւ մենք առաջնային խնդիրներից մեկը համարել ենք Արցախում բնականոն կյանքի վերականգնումը եւ այս ընթացքում մենք այդ ուղղությամբ բավականին աշխատանք արել ենք, բայց դեռ շատ մեծ աշխատանք կա դեռ անելու։ Շատ կարևոր եմ համարում եւ վերջերս մենք նաեւ Արցախի նախագահի հետ աշխատանքային հանդիպումներում այդ թեման ավելի հաճախ ենք քննարկում, որ զուտ աջակցության ծրագրերը պետք է կարողանալ վերակերպել, վերափոխել զարգացման ծրագրերի, որպեսզի առաջինը մենք հարցը Արցախի բնականոն կյանքի վերականգնումը վերաձևակերպենք եւ դարձնենք Արցախի տնտեսության բնականոն զարգացման հունը վերականգնելը, եւ ես ուրախ եմ, որ մենք այս ուղղությամբ արդեն կոնկրետ անելիքներ ենք նշмарում։ Այստեղ իհարկե շատ կարեւոր է, որպեսզի Արցախում գտնենք ուղիները գործարկել բանկային այն գործիքները, որոնք պիտի աջակցեն տնտեսության զարգացմանը, ներդրումների միջավայր ձևավորելուն։ Իհարկե հասկանալի է, որ սա ունի բազմաթիվ նրբություններ եւ կոմպոնենտներ, եւ մենք պետք է իհարկե առանց շտապողականության, բայց մյուս կողմից անհրաժեշտ ժամանակում կայացնենք անհրաժեշտ որոշումներ, որպեսզի այս հարցերը կարողանանք լուծել։ Մեծար գու պարոն վարչապետ, սիրելի գործընկերներ, հետ պատերազմյան իրավիճակում միանշանակ մեզ հաջողվել է իհարկե Հայաստանի կառավարության հատկացված ռեսուրսների հաշվին պահպանել կայուն սոցիալական վիճակ Արցախում, անկախ տեղահանված բնակչության թվականակից։ Մենք սուր պրոբլեմներ չենք ունեցել, իհարկե պրոբլեմներ միջով այսօր կա միայն բնակարանային խնդիրների հետ կապված, բայց սոցիալական վճարները թույլ են տվել իրականում լուծել այն խնդիրները, որը մենք այսօր տեսնում ենք։ Սոցիալական առումով հասարակական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուծել են այդ խնդիրները, զուգահեռ մենք որոշակի տնտեսական պրոյեկտներ կարողացել ենք իրականացնել, բայց այն, որ տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի, պարոն վարչապետ, մենք պետք է դա գիտակցենք բոլոր ուղղություններում, այգեգործություն, այսինքն գյուղատնտեսություն, էներգետիկային ավանդական ճյուղերը մեր, որոնց շնորհիվ Արցախի տնտեսությունը զարգանում էր, մեծ կորուստներ են ունեցել։ Մեզ հաջողվել է երեկահագին քննարկել եւ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել, իհարկե պետք է լինելու ձեր արդեն խազնարություններ, որ այն մտքերը, որ ունեցել ենք դառնալ ծրագիր, ժողովրդական դրական պատկեր ունենալու առումով, մեզ պետք է լինելու սոցիալական ծրագրից բացի տնտեսական կոնկրետ պրոյեկտներ իրականացնել աշխատանքի ապահովման ուղղությամբ մարդկանց տնտեսության վերականգնման։ Բայց նաև ուզում եմ մի հետաքրքիր թիվ նշել, 21 թվականի պետական բյուջեի նախագծով մեր սեփական մուտքերը պլանավորել էինք մոտ 16-17 միլիարդ, բայց հաստատ 30 միլիարդը անցնելու ենք։ Ամենախոշոր հարկատուն, գործատուն, մեզ մետալսը, Կաշենի պղնձի հանքը արդեն աշխատում է 15-20%, և եթե մենք հաջողվի այն պրոյեկտները էներգետիկ և ջրային իրականացնել, արդեն մարտ-ապրիլ ամսից կաշխատի հնարավորության միջև 80-90%, որը լրացուցիչ միջև 20-25 միլիարդի մուտքեր միայն կապահովի Արցախի պետական բյուջեին։ Դրա համար մենք ջրայինը մենք սկսել ենք արդեն, երևի 3 ամսում կավարտվի, որտեղ հիմնական պատճառը դա էր, իսկ էներգետիկ ինքը շատ ավելի երկար է պետք, բայց զուգահեռ մենք արդեն սկսել ենք 1 հիդրոէլեկտրակայանի շինարարության աշխատանքներ, հայտարել ենք 17 մեգավատ, դա Դրոմբոն, ավելի ճիշտ Գետավան հատվածում է, Չարեկտար Գետավան հատվածում, այն առաջին փուլում տարբեր աղբյուրներից ռեսուրսներ ենք ներգրավելու, իսկ դառնալու է բաց բաժնետ իրական, որը թույլ է տալու նաև ներգրավել ռեսուրսներ ներդրողներից, մենք ունենք փորձը Արցախեկի հետ կապված, և խնդիրը դա, որ 22-25 թվականի ձմռանը այդ հզորությունը արդեն շահագործենք։
իսկ հիմնականը լուծելու ենք, երբ որ ճանապարհը կառուցվի, նոր ճանապարհի վրա արդեն պլանավորում ենք մեծ բարձրավոլտ, ավելի խոզոր բարձրավոլտ կառուցելու, որը այդ հնարավորությունը տալու։ Երկրորդ մեր կարևոր ծրագիրը Սարսակ-Մադաղիս հատվածում արդեն միջոց 25 մեգավատ հզորությամբ հիդրոէլեկտրակայանի կառուցում, այդ բaragayum արդեն մենք դառնալու ենք ինքնաբավ։ Գյուղատնտեսության առումով որոշակի արդեն պրոյեկտներ սկսված են արդեն նորայգիների կառուցում։ Այսօր ակտիվ արդեն այդ ցանկությունները կա ժողովրդի մոտ գյուղատնտեսության զարգացման այգի գործության դրամայիստում այսօրվա մեր քննարկումը ահագին հարց կլուծի։ Ուզում եմ շնորհակալություն այդ նպատակով վարչապետ այս ընթացքում կառավարության անդամների ձեր գլխավորությամբ մեր բոլոր հարցերի օպերատիվ արձագանքելու և ընդհանուր առմամբ այդ հարցերը լուծում տալու կապակցությամբ։